Օգոստոսի 21-ի գիշերը ժամը 2-ի սահմաններում Երևան Երասխավտո ճանապարհին Բաղրամյան գյուղի հատվածում Արարատի մարզի պարեկները կայանված Toyota Camry-ից հայտնաբերել են պոլիէթիլենային տոպրակներ, լցված կանեփանման զանգվածով, այս մասին հայտնում են ՆԳՆ ոստիկանության մամուլի ծառայությունից։ Մեքենայի 33-ամյա վարորդը ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության արտաշատի բաժին։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ Արարատի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, որը շրջանակում է առավոտյան ժամը 5:30-ին։ Toyota-ում զննություն է կատարվել, հայտնաբերվել է պոլիէթիլենային 6 փաթեթ, որոնցից 5-ը լցված են կանեփանման զանգվածով, սրանց ընդհանուր քաշը կազմել է 5 կիլոգրամից ավելի։ 6-րդ փաթեթում, որը կշռել է ավելի քան 4 կիլոգրամ բյուրեղանման մետամֆետամինի նմանվող զանգված էր։